Նիկոլ Փաշինյանն ասում է, Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, ծնկաչոք կգա, եթե իշխանությունից, մասնավորապես Փաշինյանից, գործարքի առաջարկ ստանա։ Որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա։ Նախորդին հենց Փաշինյանի նախկին կուսակից Հովիկ Աղազարյանն է հայտարարել։ Հենց հիմա բանակցություն էր ագնում իր հետ։ ԿՊԱ-կան Խաչատուր Սուքիասյանը բանակցում է Գագիկ Ծառուկյանի հետ։ Թողեք նա ընտրությունը կատարեն։ Որպեսզի երբ ԲՀԿ-ն խորհրդարան մտնի, ինչը վերահաշվարկով կարծես թե հաստատվում է, Ծառուկյանը միանա Փաշինյանի թիմին, ոչ թե կանգնի ընդդիմության կողքին։ Այդ դեպքում Փաշինյանը կայուն մեծամասնություն կունենա, լծակ մի շարք կարևոր պաշտոնյաների նշանակելու, օրենքներ ընդունելու։ Սակայն եթե Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակ Իվետ Ատոնոյանը Փաշինյանի նախկին կուսակից Աղազարյանի հայտարարությունը սրիկայություն է անվանել, իրեն Փաշինյանին ասում է. Ի վերջո, ինչն է պետք հերքել։ Ստոյկա տալու վերաբերյալ արտահայտությունը, իշխանության հետ գործարքի գնալու մասին խոսակցությունը, որը ինչ-որ մեկը շրջանառության մեջ էր նախորդին դրելու, ես արդեն հերքել եմ, բայց այսօր արդեն հասել է վարչապետի բրիֆինգի ժամանակ քննարկմանը։ Ինչու է Փաշինյանը տաքացել, եթե կարող է ուղղակի հերքել։ Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որփի նման ընկել է աշխարհ տարբեր տեղերում գործարքա բան արել, փնտրել, գտել։ ԲՀԿ-ն վիրավորանքներին վիրավորանքներով չի պատասխանում։ Ծառուկյանի կապերի մասին էլ ասում են, չեն թաքցրել, որ միջազգային լայն եւ բաց համագործակցություն կա Ռուսաստանից մինչեւ Եվրոպա, Արաբական աշխարհ ու Միացյալ Նահանգներ։ Դել եմ ասում, նրանք չեն ստացել, նրանք չեն անցել շեմը, նրանք անցել են փողի շեմը։ Ըստ Փաշինյանի խորհրդարանական ընտրություններին միայն ՔՊ-ի ստացած քվեն է իր բառով օրգանիկ։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե, առնվազն միջև այն շեմը, որը պետքա կարող է իրան ստանեցիներին փող չեն տվել, չնայած էլ եմ կասկածում։ Իսկ փաստեր կան։ անմեղության կանխավարկած գոյություն ունի։ Անմեղության կանխավարկածի վրա չի կենտրոնանում Նիկոլ Փաշինյանը։ Ընդդիմադիրները կաշառել են, նրանց ընտրած մարդիկ էլ կաշառվել։ Սա է Փաշինյանի տեսությունը մեկ նախադասությամբ։ Անունները ըստ քրեական գործերի կհրապարակվեն, երբ որ լինեն տենց գործեր։ Ու էլի հրահանգ իրավապահներին, որը վարչապետի լիազորությունից դուրս է։ Որևէ մեկը, որ բռնվել է 2031 թվականի ընտրությունների անպաշտոնական ամփոփման օրը պետք է լինի բանտում։ Հետո էլ ավելի զիլ մի հայտարարություն է անում վարչապետը։ Դատավորները եթե չդատեն, կդատվեն։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է ընդդեմ պետության եւ պետությունը պետք է արձագանքի։ Արփիշ Քեսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։